Միակողմանի արտաքին քաղաքականությունը շատ վնասակար է։ Այսինքն, երբ որ դու հույսը դնում ես մենակ մի երկրի վրա, անգամ եթե այդ երկիրը Ռուսաստանն է, Դե թող ինչքան ռուսները էլ կանգնեցնեին։ մեր դաշնակիցները ուժեղ լինեն, մի դաշնակցով դու չես կարող քո անկախությունը ապահովել։ Արդյոք ռուսական լավ վերաբերմունքը Ռուսաստանի կողմից եւ լավ դաշնակիցները մեզ օգուտ են, թե վնաս։ Արցախի պատերազմի 20 թվի պատերազմի մեջ շատ մեծ դեր ունեցավ մեր դաշնակիցը, որպեսզի պատերազմը կանգնի։ Բայց հետո ոչ մեկ Հայաստանում չի կարող դա չտեսնել, մենք էլ չենք կարող դա չտեսնել, որ ուկրաինական պատերազմի արդյունքում մեր դաշնակցային հարաբերությունները մեծապես տուժեցին եւ ռեսուրսները, որ կարող էր մեր դաշնակիցը այստեղ ներգրավել, մեծապես սահմանափակվեց։ Հայաստանին այդ իսկ պատճառով պետք է երկրորդ դաշնակցային թև,